Ողջույն բոլորին, ես այստեղ իմ գաթան սկսել եմ թխել, որոշել եմ գաթա թխեմ, բետային էլ հարցրեց ինչ կուզեի, որոշեցինք շերտավոր գաթա, այստեղ կարակ նոր առավ և շատ քիչ, մենակ ես մի հատ խմոր ունեմ, քիչ է պետք է, սա տենց երակի մեջ սարքեմ և իմ անցած բլոգում ցույց եմ տվել, որ չորացնում եմ իմ ընդեղենը, որ առնում եմ և արդեն պատրաստ է։ Քիչ առաջ անջատեցի, նորմալ, սենց ուղղակի մի քիչ տաքության մեջ մնա և վերջ։ Սենց այստեղ բացում եմ խմորը և խորիզը սարքեմ ու բառարան դնեմ։ Okay, ես մի պարտյան հանել եմ գաթաների, գաթա չի, որ սենց գաթայի տնաս, կարելի ասել, полный облом վիճակ, այսա ցույց տամ ձեզ, որ սենց վաբշե հավես չեն արել բարձրանալու, որ չգիտեմ, ես էլ չգիտեմ ոնց եմ իրանց բացը, պուճուրիկ ուզում էի պուճուրիկ անեի, բայց մի խոսքով տենց լրիվ իրանք փլվեցին, որոշեցին, որ ընգնում են կողքի, մի վարքան, հա, սենց պարկում են իրանք, չեն բարձրանում և ճիշտն ասած չեմ փորձել, բայց հուսով եմ գոնե մի քիչ գաթի համ գալիս է, կպել են իրար, սրանք խնդրեմ, բայց դե ժողովուրդ, հիմա ցույց եմ տալի, են ինչ կա, ցույց չտաս անի, գաթան ինչ արեցիր, խնդրեմ, տեսակ, ուտելու ենք գնա պրծնի, սրանք էլ մի քիչ կողքի եմ պարկել, ավելի ճիշտ պետք է բարձրանային, բայց պարկել են, հենց կողքի ճպ ընգան, տենց, բաներ, ես էլ գաթի պատմություն եմ, ես էիր ուզում անի ջան, եկել է ճշմարտության պահը, բետան հիմա պետք է փորձի գաթա, ավեր, Este es? Lo que tú quieras. Este no se quiere probar. Տափակած, ճպխված գաթա։ Տակա։ Տակա։ Ֆրանտասուլտի մասկեսեք է։ Հիմա տակա վերջիններն է որ։ Ամնա։ Ոյնա, ես չեմ փորձել։ Ուտմա։ Ինչ-որ դառնություն ունի բանը, խմորը։ Դրսի հատվածն է խրթխրթում ապես օգա։ Բայ ժողովուրդ, ողջույն, ուրեմն ես գնացել էի բանկ և դրանից հետո մտա մոդատելը, որ լիցքարն եմ, խալապայբեր ու հետ եմ գալիս դուրս ունենք
Hello. Hola. Ya vi que andas estrenando. Հա։ Ու տենց հետ եմ գալի ու այնքան շոկ է, սենց արևը խփում է դեմքից, տանը մրսում եմ, մի քիչ էս սպասեմ ցուրտ է տունը։ Ու այդ պահին սենց դիմացովս սենց մարդ պետք է անցնեմ, հետո նոր փռշտավել, ես փռշտացես եկավ, բայց չհասցրի, հենց այդ պահին, հենց որ ինքը իմ կողքին էր, ես փռշտացի ու ինքը ինձ ասեց առողջություն, դե ես իհարկե շնորհակալություն հայտնեցի, բայց իրոք այնքան եմ սիրում մեքսիկացիներին, ճիշտ է, մեր հայերն էլ են, որ փռշտում ես ասում են առողջություն, բան չնեմ ասելու, այդ բահով, բայց ժողովուրդը այնքան թույլ կարծիք ունեն մեքսիկացիների մասին, իրանք այնքան սենց բաց մարդիկ են, այնքան սենց առատաձեռ են, այնքան սենց չգիտեմ, բարին կամեցող մարդիկ են, չեք պատկերացնի ու ամեն տեղ գնաս բարևես, անծանոթ մարդիկ, իրանք քեզ բան կտան։ Ժողովուրդ, իմ կատուն ընդհանրապես սեղանին չի բարձրանում, հələ բաց թող։ Էй։ Բայց այս ծաղիկներն արդեն ես ուզում եմ թափեմ։ Իրանք ընդհանրապես սեղանին չեն բարձրանում, բայց այս ծաղիկների պատճառով մանիա ունի կատուս։ Ուզում եմ բարձրանաս տեղ ուտում է ծաղիկները, վախենում եմ հանկարծ իրան վնաս չտա։ Ամեն ծաղիկ չէ էլի, որ կարելի է իրանց ամեն խոտ չի որ կարես, չգիտեմ։ Խոսքով, արդեն մտածում եմ թափեմ ծաղիկները, չնայած արդեն բան է եղել, փչացել է։ Ազատվեմ սրանցից։ Որ սմա գյուղ չկա, որ շունչ չլնի, հիմա էլ այստեղ է, հա, տենց, կան լավ մարդիկ և վատ մարդիկ, բայց մեծամասնությունը, որ սենց շատ բարի, հաճելի, դրական մարդիկ են։ Всё, ես կոֆե դնեմ, խմեմ, ես այսօր ծառայություն ունեմ, և յոգուրտ եմ բանանով կերել ու դուս եմ եկել, բայց կոֆե չեմ խմել, հետ կոֆե դնեմ, քանի որ բոլորին ասում եմ buenas tardes, բարի օր էի ցանկանում, բայց buenas tardes ասում են ժամը 12-ից հետո, ոնց որ բարի կեսօր։ Մինչև 12-ը այստեղ ասում են բարի օր։ Buenos dias։ Փոխանակ ասել buenos dias, ասում են buenas tardes բոլորին, դի նշանակում որ անջան սեր դու կոֆե չես խմել։ Գնացի կոֆե խմելու։ Հələ։ Ես երկու րոպե ասի նստեմ, ստեղ հանգիստ կոֆե խմեմ, թե չէ վերևը, տենց մելը բարձրանում է գիրկը, հետո չգիտեմ։ Բարձրանում են սեղանին, վազվզում են, ես այստեղ հանգիստ իմ համար։ Երկու րոպե նստեմ։ Ուրեմն, այս պահի դրությամբ ես իմ ծնունդի վլոգը դեռ չեմ բացել, բայց այսօր ուզում եմ մոնտաժեմ ու դնեմ, ուզում եմ խոստացել եմ։ Ձեզ ուզում եմ շուշուտ վլոգներ ներկայացնեմ։ Դեդ։ Ու այնտեղ վլոգի հենց սկզբում, այս վերջի ոնց որ 5-րդ վլոգն էր։ Կենդանիների պահով, որ դուրս ենք գալի, դրսի կենդանիներին կեր ենք թողնում, այդ պահով տենց ինձ գրել էին, որ շատ գովելի է, հա, որ կենդանիների մասին հոգ եք տանում դրսի, ես այնքան կուզենամ ժողովուրդ ավելի շատ անեմ, մի կյանք ենք ապրում ու մենք պետք է բարի գտնվենք, հա, տենց, թե մարդկանց, թե կենդանիների, ինչքան կարողանանք օգնենք, հետո այս կյանքից ինչ ենք տանելու, եթե կարանք, օրինակ, ասենք, մի բուռ ավել կեր լցնենք, որ իրանք կանուտեն, իմանալով, որ իրենց ոչ մեկ չի կերակրում, այլ ոչ թե որ խփենք կամ չգիտեմ ջուր լցնենք վրեժները, դրանով ինչ եք շահում օրինակ։ Չգիտեմ, ընդհակառակը կենդանիները Աստծո ստեղծագործությունն են նույնպես ու Աստված հոգ է տանում կենդանիների նկատմամբ մեր նման մարդկանց, ովքեր կենդանասերներ են, ովքեր որ հոգ են տանում օգտագործելով, հա, տենց։ Այնպես որ
ուղղակի մտածեք, որ ինչ եք տանելու այս աշխարհից։ Մի օր, երբ որ ես կյանքում դուք չեք լինի, կասեն, բա գիտես, ես ինչ մարդ եմ, փողոցի կենդանիներին կերակրում էր, հոգեր տանում, ապաստան էր տալիս, օգնում էր, չգիտեմ, կամ մարդկանց, ես դեմ չեմ մարդկանց, նայս չի, որ կենդանիներին բարձր եմ դասում, մարդկանց չէ, մարդիկ շատ սենց բարձր արժեք են, քանի որ Աստված իր կյանքը դրեց մեր կյանքի համար, ոչ թե կենդանիների, այլ մեր կյանքի համար, որ մենք այդ ամեն ինչից օրինակ վերցնենք եւ բարի գործեր անենք, բարի լինենք։ Ու եկեք իրոք ժողովուրդ, բարի լինենք, եկես մեզի հանդեպ։ Եվ նաև փոքր տեսանյութ է դրել, որ իմ ամուսնու նվերը ինձ հեռախոս եւ իմ երազած հեռախոսը ես չէի մտածում, որ ես իրեն շուտ կունենամ, բայց իմ ամուսինը որոշեց իմ համար առնել։ Այնպես որ շատ շնորհակալ եմ իմ ամուսնուն, որ իրականացնում եմ երազանքները ու փառք եմ տալիս Աստծուն, որ ինքն եմ կողքին, որ ինքը այդքան տենց հոգատար եմ հանդեպ ու այդքան տենց հոգատարությամբ չգիտեմ ոնց բացատրեմ ինձ շատ լավ ճանաչում է, ինձ շատ լավ հասկանում է, դա ամենակարևորն է զույգերի մեջ ժողովուրդ, Բետոն մերանց խոստացել է, որ ինձ լավ է նայելու, լավ պահելու է, հասկանալով, գիտակցելով մի բան, որ ես այստեղ մենակ եմ, ոչ մեկի չունեմ, բարեկամներ չունեմ այստեղ, հա իմ հարական կողմից, մորական կողմից, որ ամեն ինչ անում է, որ ես ինձ լավ զգամ եւ շնորհակալ եմ ես իհարկե Շատ շնորհակալ եմ իմ նոր հեռախոսը S25 Ultra Samsung ես ճիշտ ասած սպիտակ գույն էի ուզում, բայց այստեղ մեր հարմար խանութում, որտեղից որ մենք էլեկտրոնիկան գնում ենք, այդտեղ սպիտակը չկար կամ սևն էր, որ ես իմնա վերցրել եմ, եւ մոխրագույնը, սիրիբրիստի, մոխրագույն չէ, այտենց որ արծաթագույն, բայց ես չհավանեցի արծաթագույնը, ասեցի ավելի լավ է սևը վերցնեմ, որը ավելի սենց կամ սևը կամ սպիտակը, բայց ավելի շատ հակված է սպիտակի վրա, տենց, դրա համար տենց մի տեսակ շատ դժվար բան արեցի, ընտրություն կատարեցի, բայց որոշեցի սևը վերցնեմ, քանի որ սևն էի հավանել սկզբից, ամենասկզբից սևն էի հավանել, իրանց 3 գույն կա, 4 գույն կա, սև, սպիտակ, մոխրագույն եւ կապտա, տենց արծաթագույն, տենց այս ինչի չի դուրս գալի, կողքեր արծաթագույնը, մի քիչ սենց շատ սենց բանի ոսկեգույնի երանգ է տալի եւ որ իրեն սենց խաղացնում ես, բայց սև մատվի սենց հեռախոս է, ինքը ունի սենց գրիչ, գրում ես իրանով,
ճիշտ ասած այս 25-ի մեջ որոշ ֆունկցիաներ կան բան ունարել, այս գրիչի հետ կապված, օրինակ ասենք Bluetooth-ով տենց ինքը կարողանում էր նկարել, բան հանել են, բայց ասում եմ, որ մի շատ փոքր տոկոսներ իրան օգտագործում, բայց դա ինչևից է։ Բայց իր բոլոր ֆունկցիաները, որ շատ են հավանում ու սկզբից ես մտածում էի S24 Ultra-ն վերցնեմ, հետո որոշեցինք, որ բետն ասեց 25 ավելի սիրուն է, հետո 24-ը ինքը եզրերը սենց քառակուսի էր սենց, այստեղ սենց կլորություն ունի, իսկ ենի սենց ուղիղ էր ու շատ հեշտ իրանք կջարդվեին, չնայած որ տիտանից են, տիտանիում են, բայց դե մարդ ես, ասենց այդ անկյունի վրա որ ընկներ կջարդվե ուղղակի, բայց ես շատ լավ հեռախոս պահող եմ, շատ լավ հեռախոս պահող եմ, ուղղակի իմ ամուսինն էլ 25-ը, ասի եթե դու ուզում ես իմ համար 25-ը առնես, նորը ավելի ես խնդիր չունեմ, բայց 24-ը ունի, չգիտեմ, 26-ն էլ է դուրս եկած, 26-ի դիզայնը այդքան դուրս չի գալի, այդ չգիտեմ, իր այդ Bluetooth-ի պահը նկարելու գրիչի վրա, սենց գրիչին սեղմում ես, ինքը հեռվից կանգնում ես, ինձ նկարում է, հա, դեն, բայց էսի չունի, մի խոսքով, բայց դե, ես այդքան նենցա, որ այդքան շատ սենց չես օգտագործում գրիչը, Okay, ժողովուրդ, ես բարձրանամ, քանի որ հեսա իմ ծառայությունը մի 20 րոպեից սկսում եմ, շնորհակալ եմ ձեր շնորհավորանքների համար, շատ շնորհավորանքների, օրհնանքների, շնորհակալ եմ հեռախոսի համար, շնորհավորանքների համար, խոսքով շատ համար ասեցի, շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, Կփորձեմ շուշուտ ես էլ ձեր կողքին լինեմ, ես էլ վիդեոներ տեղադրեմ ու մատուցեմ ձեզ, շնորհակալ եմ, գնացի, ողջույն, ժողովուրդ, իմ պատահները դրսից կեղտոտ, չեմ լվացել դեռ, ես չեմ կարա, բետոն պետք է լվանա, քանի որ դրսից ես պատահանը լվանալը, պետք է ինքը բարձրանա, ինչ-որ աշճաններ դնի, որ լվացվի, թե չէ ես չեմ կարա, այձև, նայք, այ ենդեղ ենք գերը լծնում, ես խողովակը որ գալիս է, պատի վրա տակի պատին, սպասում եմ, որ յանք որեմ, ու էսի, այ էսի, կներեք, բարձանում է, դրսի կողմից բարձանում է պատի վրա, ու նայում է դուրս, որ գան, գիտի, որ կեր ենք տալի, ընդեղ է բարձանում, որ պիսաների կան իրանց տենա, չեմ ել, կամ էլ էստեղ է, ստեղից է նայում, հենց տենում է գիշերը գալիս են, գնում է դրսի հատված եծել է աշճանների վրա, հենց այդ բարակ տեղը բարձանում է ու նայում է դուրս, թե ոնց են գալիս այստեղ սենց այս պատի վրա, սենց երկար լցնում եմ, ողջույն բոլորին, ուրեմն ես թթու եմ դրել, խառը կաղամբ, գազար, կաղամբը մանշակագույն է, վարունգ, մանր վարունգ, նեխուր և նաև ունեմ ծաղկակաղամբ ավելացնելու եմ, այստեղ սենց մատ խառնաշփոթ է, քանի որ մեր այդ ջրի բանը, տենց ոնց են ասում, այենի, ծակվել էր, սենց լրիվ ջուր էր թափվում, դրա համար մենք ինչ կա չկա լցրել ենք ջրով, այստեղ էլ է ջուր, այստեղ էլ էր ջուր, սենց թթվի ջուրն եմ սարքել, մի խոսքով, սենց խառնաշփոթ է, հիմա, ասել ծաղկակաղամբն է, այստեղ սխտոր ունեմ,
լվանալու եմ վաղը ու ավելացնեմ, թխիչ եմ հիմա ավելացնում, ես մամայից բաղադրատոմսով եմ սարքում, իրանք ընդեղ բան, իրանց ինքը որտեղ որ աշխատում է, այդ բաղադրատոմսով են սարքում ու իրանց ոնց որ վայրում են էլի, այդ ինչ-որ շատերի համար գաղտնիք է, թե ոնց են իրանց թթուն սարքում ու շատ լավ է ստացվում, միշտ հարցնում են, դա ոնց որ իրանց ռեստորանի գաղտնիքն է, թե ոնց է լինում, որ իրանց թթուն այդքան համով է լինում ու քանի որ դա իրանց գաղտնիքն է, ես չեմ կարա բարձրաձայնեմ, պետք է հարցնեմ մամայիս, եթե թույլ տա, կասեմ, եթե չէ, կմնա գաղտնիք, պես որ այսքանը, հələ որ, ուրեմն, ես այստեղ գործ էի անում, մեկ էլ բետոն ասեց, սպասում էր դրսում, որ դեքորս կինը տանը չեն ու իրանց փաթեթ պետք է կար, սպասում էր, որ վերցներ փաթեթը ու եկավ թեբա տերեն եկել, նատուրա կոսմետիկաների դուրս եկա ու ինձ ծննդյան արդիվ նվեր է տվել, ես չգիտեմ ինչա, չեմ էլ կարդացել, թթու էի դնում, ոնց որ ասեմ մի հատ ձեռներս ազատվի, նոր այստեղ բացիկ է դրել, շատ հաճելի է, և եկեք տեսնենք ինչ է, իմ համար, սալմոն եկավ, քանի որ ճռճռոց է լսել ցելոֆանի, հա, էսա քեզ եմ տալի ցելոֆանը, կոնֆետ է դրել, երկու հատ, միշտ դեքորս երեխեքին եմ տալի, ես չեմ ուտում, մենք չենք ուտում, Avon-ից է, ինքը նաև Avon է աշխատում ու շամպուն է, Rizos Fabulosos, ես կակրա շամպունս վերջանալու վրայի է, գանգուր մազերի համար, ալիքավոր գանգուր մազերի համար շամպուն է, Avon-ից Formulado con aceite de ricino, բանի, ricino գերչակի յուղն է, և կոմպլեխո դե հագեցված է պրոտեիններով, տեսնենք, այս փակա, տեսնենք, ոնց աշխատում, փակա, լավ, ոչմ, շատ շնորհակալ եմ, եթե դուրս գա, կվերցնեմ էլի իրանից, այդպես որ շատ շնորհակալ եմ, այստեղ իմ ամուսինը ինձ նվեր տվեց և տերեն, ու մեկ էլ դեքորսկին խմորեղեն նվիրեց, այստեղ գիտեք նորմա է, որ մի կտոր խմորեղեն նվիրեն քո ծննդին, կամ շուտ քաղցրավենիք, մի կտոր, սենց փոքր կտոր, դի նկասենք, այդքան, ես եմ իմ պայուսակը նվիրել, իմ ծնունդի համար եմ առել, տենց, Պանիր, բետոյին ուղարկել եմ խանութ, որ այս բանի դապնու տերևը բացում էի, ինքը կապույտ է, իրանց թվում էր, թե նո, նավիա, իրանց թվում էր, թե բանա, կերա, թաց կերա, բետոյին ուղարկել եմ խանութ, որ թաց կեր բերի, բայց վիսկաս է, վիսկաս չենք ուզում, բայց դե ոչինչ, ամիսը մի անգամ կամ մի քանի ամիսը մի անգամ կարելի է, օքեյ, գնամ իրանց տամ, հենց գիտեին այդ տոպրակը, այդ դապնու տերևների տոպրակը կերա, կողքերս են ավակեր, մլավում են, տենց, միրես շամպու, de los rizos,
Չոքնես։ Մոռացա մի բան ասեմ։ Իմ տալն էլ է ինձ նվեր տվել շալվարը։ Հաջորդի համար առել էր։ Չեղավ իրան ինձ է տվել, բայց նվեր է տվել։ Որ չվճարեմ էլի, նոր շալվար էր։ Իմ տալը ինձ միշտ նվերներ է տալի։ Միշտ օրինակ ասենք կիսվում է, ինչ-որ սարքում է բան, ես էլ իր հետ։ Հետը բետոն տանում է, տանեղած։